Սրտան ծասենք Փարթ Տիրոջը, եղբայրներ քուրեր։ Մենք շարունակենք մեր ուսուցումը, սիրելիներ։ Երեկ մի փոքր խոսվավ այդ մասին, բայց ես կուզեմ նորից կրկին կանգ առնել երկրորդ կետի վրա, որն է մեր կողմը Քրիստոսը մեր մեջ ձևակերպելու համար։ Գրեք Ա կետ, Քրիստոս որպես կյանք, մեր մեջ ձևակերպելու հիմքը Քրիստոսն է։ Քրիստոս որպես կյանք, մեր մեջ ձևակերպելու հիմքը Քրիստոսն է։ Պողոս Սարաքյալը նա խորը հասկանում էր Քրիստոս կյանքի ձևակերպումը մարդկանց մեջ, և նա գրում է Կորինթացիս եկեղեցում, ասելով այսպիսի խոսքեր. Առաջի Կորինթացիս 3-րդ գլուխ 10-ից եմ կարդում, 11 խոսքեր. Վանզի Աստծո շնորհքին չափով, որ ինձ տրվեցավ, իմաստուն ճարտարապետպես հիմ դրի, բայց որու վրա շնող ուրիշն է, միայն թե ամեն մեկը թող զգուշանա, ինչպես քշին է, վանզի մեկենալ ուրիշ հիմ չեն կրնադնել, դրված են զատ, որ է Հիսուս Քրիստոս, իմաստուն ճարտարապետպես։ Պողոս Սարաքյալը շատ Սուրբ Հոգով լցված իմաստուն մարդ է եղել։ Իմաստուն ճարտարապետ հիմք ա դնում, եկեղեցու հիմքը, յուրաքանչյուր շենք, որ շարում են, պետք է հիմքը ամուր լինի։ Եթե ուզում են սարքեն 100 հարգանես շենք, նրա հիմքը ավելի խորն ա, եթե ուզում են 300 հարգանես շենք սարքեն, ավելի խորն ա։ Եթե ուզում ենք Քրիստոս կյանքի շենքը կառուցել մեր մեջ, ամենախոր հիմքը դա է, որ է Հիսուս Քրիստոս։ Աստված ուզում է մեր հոգու խորքը, մեր հոգու խորքում հիմք դնի Աստված։ Եթե մարդը, նայեք ասեմ, սիրելի եղբայրներ քուրեր, մենք բոլորս մարդ ենք, փորձության ժամանակ պատահում է, տատանվում ենք, շեղվում ենք, օվկիանոսները, օվկիանոսների խորքը, ընդեղ ալիք չկա, ընդեղ անթատ խաղաղա։ Աստված ուզում է, որ մեր հոգու հիմքը ինքը լինի, որ չխախտվի Քրիստոսից, Քրիստոսի խաղաղությունից, Քրիստոս կյանքը, հիմքը ուզում է լինի անձամբ Հիսուս։ Նայի քո հոգու հիմքը, Հիսուսն ա թե ոչ, եթե քո հոգին պետք է հենված լինի Քրիստոս ժայռի վրա։ Եվ Մաթեոսի ավետարանը մեզ բացատրում է, ինչպես կառուցվեց շենքը։ Մաթեոսի ավետարան, երբ որ մենք բաց ենք անում Սուրբ գիրքը, արդ ով որ այս իմ խոսքերս կլսե, կկատարե, զանոնք, զանիկա պետի նմանեցնեմ խելացի մարդիմը, որ ուր տունը վեմի վրա շինեց, անցած ուսուցում եղելա վեմը, վեմի վրա շինեց, և անձրևներ իջան, գետերը վազեցին, հովերը փչեցին, զարկին այն տանը չփլավ, վանզի վեմի վրա հաստատված էր։ Սա գրված է Մաթեոս 7:24-25, վեմի վրա հաստատված էր։ Իրանի մեր հավատքը
հաստատված լինի Քրիստոսի վրա, ինչ նշանակում Քրիստոսի վրա, մեր հիմքը ինչ նշանակում սա, սա չի նշանակում ուղղակի հավատալ, որ Քրիստոս կա, շեմքի բոլոր հիմքը, այսինքն մեր հոգու աշխարհի, մեր հոգին պետք է հենված լինի Քրիստոս ճշմարտության վրա. Աստված է ճշմարտը և իր խոսքն է ճշմարտը. Մեր հոգու աշխարհը պետք է հենված լինի Քրիստոս ճշմարտության վրա. Ուրիշ ճշմարտություն քեզ չպետք է տակրկրի. Երկակնի վրա նախ ճշմարտություն չկա. Աշխարհի ամենահզոր հոգևոր մարդը թող Աբրամ լինի, Պողոս առաքյալ լինի, որևէ մեկը լինի, ինչ կան ուզմա Ենով կլինի, Եղյան լինի, նրանք ճշմարտություն չեն. Որքան էլ մարդը հաստատ լինի, նա ճշմարտություն չի, միակ ճշմարտությունը այս աշխարհում Քրիստոս և իր խոսքն է ճշմարտություն. Դրա համար Աստվածաշնչում հատուկ համար կա գրված, ուզում եմ կարդալ այդ հատուկ համարը. Քո խոսքի բովանդակությունը ճշմարտություն է. Սա գրված է 160 համարը, 119 Սաղմոսի. Մեր հավատքը Հիսուսի ճշմարտությունից ուրիշ ճշմարտություն մեզ չպետք է տակրկրի. Մենք եկել ենք, ես հիշում եմ, Տիրոջ Փարքի համար եմ պատմում սա, ես հիշում եմ, երբ որ անհավատ եմ ես, հայնասեր էի, և 10,000 ուսանողի կազմակերպիչներից մեկը ես էի, որ պսակներով, դլեման երկելով, դուրս էին գալիս բժշկական ինստիտուտ, դուրս էին գալիս պոլիտեխնիկ, և բոլոր փողոցը լցնում էր ուսանողներով. Եվ որ հասնում ենք այն ծրագաբերդ, ընդեղ մեծ տարած կա, առաջինը գորորացողներից մեկը ես էի, ծնկի սքոնշան, և բոլորը ծնկի են գալիս, և որ հավատքի է կա, մեկը բերդիս նոր էր տուսեք է դասախոս, հանդիպավ ինձ ասեց, լսել ենք, որ հավատացյալ ես տարը, ավելի լավ կտարածես թերթիկները հայնասիրության, ինչ հարց տալիս է ես կարդում եմ, ինչ հարց տալիս ասի կանի կարդամ, ինչ քեսար չեմ չապազանցնում, մի 10 հարց տվեց, 16 Սուրբ գրքով պատասխանեցի, ասեց այդ տղա, դու ուղեղ չունես խոսաս, ասի այո ես ուղեղ չունեմ, իմ ուղեղը, իմ ճշմարտությունը միակ Աստվածաշունչն է, այսօր ես կուզեմ ամեն մեկի սրտի մեջ, հոգու մեջ դիր, որ ճշմարտությունը, հիմքը Հիսուսն է։ Սա կարևոր հարց է, եթե քո հիմքը Քրիստոսը չի, դու ինչ շինարարությունը լանես փլվելու է, ինչ շինարարություն ուզում ես արա, եթե քո հիմքը, դու հենված չես Քրիստոս ճշմարտության և իր խոսքի վրա, խոսքը Հիսուսը քո հիմքը պետք լինի, դուրիշ հիմքի վրա մի կառուցի կոտունը, ով իրատունը կառուցեց Քրիստոսից դուրս հիմքի վրա բոլորը փլվելու են, ասեց Աստվածաշունչը, նայեք, պարս կարդացի Մատթեոսի ավետարանը, և ընդեղ Սուրբ Հոգին մեզ սովորացնում է, որ կառուցենք վեմի վրա, ի՞նչ ասում, ով որ այս իմ խոսքեր լսե ու չկատարե զանոնք, կամնա անխերք մարդի, որ իր տուն ավազի վրա շինեց, և անձրևիչյան գետերը վազեցին, հովերը պչեցին, զարկին այն տանը պլավ մեծ էր անոր կործանումը։ Եթե Քրիստոսի խոսքի վրա կառուցված չես, նրանով չես ապրում, նա չի քո հիմքը։ Եվ հաջորդ բեկետը անկյունաքարը Քրիստոսն է, այդ շենքը Եփեսացիս երկրորդ գլուխ 2-ից 21 համարներում, Եփեսացիս թղթի մեջ խոսում այս մասին, սիրելիներ, խոսում այս մասին,
Առաքյալների մարգարեմնա հիմարաշինված, որի անկյունը գլուխ Հիսուս Քրիստոսն է, որով բոլոր շենքը մեկտեղ հարմարությամբ կազմված կաճին սուրբ տաճար կլատիրոշմով, որով դու կալ մեկտեղ շինվիք Աստծո բնականալու հոգով սրբով։ Եփեսացի երկրորդ գլուխ 20-ից 22 համարները։ Անկյունակար ուշադրություն դարձրեք, որ ամբողջ կառույցը Քրիստոսի հետ է կապված։ Հիմքը թափելուց հետո շենքը շարունակ դի անկյունակարեր դրեն, 4 անկյուններում անկյունակար դրեն, անկյունակարը Քրիստոսն է։ Պետք է բոլոր խնդիրները Աստծո խոսքի ճիշտ համեմատ կառուցվի։ Հիշում եք ինչ ասեց Աստված Սողոմոնին, ինչ ասեց, ինչ ասեց Մովսեսին, ասինայեց, ինչպես տեսար, ինչպես քեզ հրամայվում ա, այնպես շինես խորանը, նույն ասեց Սողոմոնին, կառուցիր մեր հոգու անկյունաքարը, մեր ամեն ինչը պետք է կառուցենք Քրիստոսի ավետարանի համար, ճիշտ իր խոսքի համար։ Հաճախակի եղել ա եղբարները զրույցերի ժամանակ, ասի, ես չեմ հասկանում, ով ոնց ա հավատում ավետարանին, ես երեխայի պես, իմ ուղեղը չեմ ուզում աշխացնեմ, երեխայի պես հավատում եմ Սուրբ գրքին, դրա համար ինձ համար Սուրբ գիրքը այնքան բարձր ա, աշխարի բոլոր գրքերը, փիլիսոփայությունները, գրականությունները, Սուրբ գրքի էշ բառեր չեն փոխի։ Ինձ համար անսահման թանկ ա, որտեղ էշ բառի մեջ Սուրբ հոգու շունչը կա։ Իսկ Սուրբ հոգու շունչը մեր կյանքն ա։ Նայեք, կարդամ, լսեք։ Պողոս ասում ա Տիմոթեոսին, դու տեղյակ ես, Մարկոս Սուրբ գրքերը գիտես, բայց ես քեզ ասում եմ Աստծո շնչի մասին, բոլոր գիրքը Աստծո շունչն ա, այս գրքի մեջ Սուրբ հոգու շունչը կա, այդ շունչը կարա քեզ սրբել, մաքրել, կատարյալ մարդ դարձնել։ Եվ չէի հասկանում այդ Սուրբ հոգու շունչը ինչ ա իրանից ներկայացնում, բայց որ Սուրբ հոգին աշխատանք ա տանում, միտքը բացում ա, սովորացնում ա, սիրելներ, տեսեք, ես ուզում ինչ-որ Սուրբ հոգուց սովորեմ, այն ուզում եմ փոխանցել ձեզ։ Հոբի գրքում, տեսեք ինչ ասում Սուրբ հոգին, զիս Աստծո հոգին ստեղծեց, ամենակարողի շունչը ինձի կյանք տվավ։ Սա գրված ա Հոբ 33:4 խոսք, Հոբ 33:4 խոսք, ամենակարողի հոգին ինձի կյանք տվավ, շունչը կյանք տվավ։ Եվ մի համար էլ կարդամ շնչի մասին, 32 գլուխ 8-րդ խոսք, բայց մարդու ներսիտին հոգի կա, ամենակարողի շունչը անոնց հանճար կտա։ Այսօր ցավոք շատ հավատացյալներ անճար են, ոչ թե հանճար են, անճար են, որտեվ այդ շունչը, որ գործի, քեզ կյանք կտա, դու հանճարեղ մարդ կլես, դու հոգով զորավոր կլնես, հոգով խելացի կլնես։ Աստվածաշունչը գրված ա, իմ ժողովուրդը իմաստուն ազգա, խելացի ազգա։ Այն օր մի հատ եղբոր հետ խոսում էի, որ ամբարիշները շատ աշխվում, ասի, մի հատ հարց տամ քեզ, եթե դու ամեն օր շփվես Հիսուսի հետ, Հիսուսի հետ շփվես, խելացի մարդ կլես թե անխելք։ Ասեց, խելացի, բայց շփվի այդ գրքի հետ, շփվի այդ շնչի հետ, շփվի դառնաս խելացի, որ այսօր
անճարես, անխելքես, դու ես մեղավոր։ Որտեւ գրքում գրված է, քեզի խելքից անող, հիմ աստուծո գիտություն են, 47-րդ գլուխ, Սուրբ գրքի մեջ է գրած։ Մենք սիրելներ, հոգևոր մարդիկ ենք, մեր տունը պիտի շինեն Քրիստոս անկյունաքարով, Սուրբ Հոգու շնչով։ Այդ Սուրբ Հոգու շունչը փչեց Ադամին վրա եւ հոգի արարվավ։ Եզեկելի 37-րդ գլխում կարդում ենք, ասեց Եզեկել, այս չորացած որսորդները կնան կենթանանալ։ Ասեց Տերյովա, դու գիտես։ Ասեց, որ ես գիտեմ, մարգարացիր ասա, ով չորացած ոսկորներ տիրոջ լսեցեք։ Չորացած ոսկոր ականջ ունի, որ լսի։ Ես հիշում եմ, շատ տարիներ առաջ կոմունիստների ժամանակ, մի եղբայր էսպես էր ասում ինձ. Ասում էր այդ կոմունիստների քարոզի, մի վախեցի։ Նրանք չորացած ոսկորն են, Աստված լսել կտա նրանց։ Կոմունիստներն էլ քարոզ, մի վախեցի։ Այսինքն, երբ որ Տերն է խոսում, չորացած ոսկորը պետք է լսի։ Եվ ջիղեր կազմեց, հետո ասեց, շունչին համար շունչն էլ մեծատարա գրած։ Մարգարություն արա։ Եվ մարգարությունը կենթանություն մտան մեջ։ Եվ այդ Սուրբ Հոգու շունչի մասին մենք կարդում ենք մի ուրիշ տեղ։ Գործ առաքելություն, հանկարծակի երկնքեն ձայն մի եկավ սասկա շունչ հովի ձայնի պես, բոլոր տունը լեցուց, ուր նստած էին։ Սուրբ Հոգին շունչը իջավ Պենտեկոստի օրը և լցրեց այդ տեղը։ Եվ ծնունդ առան Սուրբ Հոգու շունչը, նոր կյանք ա բերում մարդի մեջ, աստվածային կյանք, դրա համար քո տունը շինի Սուրբ Հոգու շնչի վրա, որը Քրիստոս կյանքն ա, փառավորվի նրա անունը, փառավորվի նրա անունը, սիրելիներ, դրա համար ես նայում եմ, հոգևոր մարդը տուն ա շինում, ամեն մի քարը պետք է խոսվի, խոսվի հիմքի անկյունաքարի հետ, թե չէ պատը ծուր կլնի։ Դրա համար ասում ա, շինող ուրիշ են, ոմանք շինում են արծաթ, ոսկի, փայտ, եղեք, խոտ, տարբեր են շինարարությունը։ Այսօր դու քո տունը Սուրբ Հոգու ձեռով պիտի շինես։ Սուրբ Հոգին ա եկել աշխարհ հորձոցից և նա ա քո ուսուցիչը, նա ա քո վարդապետը, նա ա քեզ Քրիստոս ձևակերպողը։ Նայեք, Սուրբ գրքի մեջ ա գրված, Քրիստոս ձևակերպողը նա ա, նայեք ոնց ա ձևակերպում։ Կաղաչեմ, Պողոս առաքյալը իմ աստությամբ լցված գրում ա, կաղաչեմ, որտա ձեզի իր փառքի ճոխության չափով զորությունով հաստատվել իր հոգով ներսի մարդի մեջ, իր Սուրբ Հոգով ներսի մարդի մեջ հաստատվի, որպիսի Քրիստոս հավատքով ձեր սրտերի մեջ բնակվի։ Տեսնեք, ինչ ձևավորում անում Սուրբ Հոգին Քրիստոս անկյունաքարով, կառուցում ամեն մեջ, որ եկեղեցու գլուխը լինի ինքը։ Մենք էլ Քրիստոսի մարմնի անդամներ ենք,